Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը. Ադրբեջանը կրկին ապատեղեկատվություն է տարածում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել։ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները հուլիսի 17-ի, լույս 18-ի գիշերը կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Վիեննայում ասուլիս կտա։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով Վիեննայում է։ Արտաքին գործերի նախարարության հաղորդագրության համաձայն այսօր կկայանա Հայաստանի և Ավստրիայի արտգործնախարարների հանդիպումը, որին կհաջորդի մամուլի ասուլիս։ Արարատ Միրզոյանը հանդիպումներ կունենա միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Վիտալի Բալասանյանին միանգամից 3 մեղադրանք է առաջադրվել։ Վիտալի Բալասանյանի առանձնատան խուզարկությունից հետո նրան միանգամից 3 մեղադրանք է առաջադրվել իշխանության ներկայացուցիչի նկատմամբ, կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելու, ապօրինի կերպով զենք, ռազմամթերք և թմրամիջոցներ պահելու համար։ Այս մասին հայտարարել է նրա փաստաբանը։ Ստեփանակերտում այսօրվանից կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող գրեթե բոլոր ավտոբուսները չեն գործի։ Հանրային տրանսպորտի ոլորտում իրավիճակը ծայրահեղ է։ Հուլիսի 18-ից մայրաքաղաքում հանրային տրանսպորտը կգործի խիստ սահմանափակ ռեժիմով, նախքան շրջափակումն ունեցածի ծավալի ընդամենը 2.4%-ի չափով։ Ստեփանակերտում կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող գրեթե բոլոր ավտոբուսները չեն աշխատի։ Արցախի շրջափակման պայմանավորված վարելիքի գերսողության պայմաններում տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության մասնագետների կողմից համապատասխան աշխարհակների պարբերաբար իրականացվում և տվյալ պահի դրությամբ, եթե մինչ օրս հնարավորություն է եղել որոշ չափով պահպանել երթուղիների քանակը սահմանափակ կրճատումներով, սակայն հունիսի 18-ից ստիպված կլինենք անդրադառնանք ավելի սուղ պայմանների, ինչի ենթադրում է Ստեփանակերտ մայրաքաղաքի ավտոտրանսպորտի կրճատումը, բացառություն կկազմեն միայն Նորարեշ թաղամասի և Աջափնյակ թաղամասի սպասարկող երթուղիները։ Նորարեշ երթուղու սպասարկումը կիրականացվի 15 համարի երթուղայինով ժամը 8-ից 19-ը։ Աջափնյակ թաղամասի սպասարկումը կիրականացվի 10 համարի երթուղայինով ժամը 7:45-ին, 8:20-ին, 14:15-ին, 17:30-ին և 19-ին։ Իրավիճակի վատթարացման դեպքում հարցական կլինի նաև այս երթուղիների սպասարկումը։ Նախկինում գործակող երթուղիները ևս կշարունակեն պահպանել նախկին ռեժիմով, սակայն եթե իրավիճակը մոտ ժամանակներից չբարելավի, սրանք ևս ենթակա կլինեն փոփոխության, հաշվի առնելով երկապաշարները, ավտոտրանսպորտի քանակական և որակական վիճակը։ Արցախում միջամայնքային երթուղիները շարունակելու են սպասարկվել դեռևս գործող չվածուցակով, սակայն վարելիքի սուղ պաշարը հաշվի առնելով այդ երթուղիների աշխատանքն էլ երկար չի շարունակվի։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։ FlyOne Armenia ավիաընկերությունը շուտով անակնկալ կերպով կշնորհավորի իր 1 միլիոներորդ ուղևորին, մանրամասները տեսանյութում։ Մեր տարածքի ուղևորներին ենք վերում դեպի Երևան, այլ նաև շատ այլ ավիաընկերությունների տարածքի ուղևորներ մեր միջոցով են գալիս Երևան և շարունակում իրենց ճամփորդությունը, և սա հետաքրքիր և նոր երևույթ է։ Այստեղ բոլորիս ջանքերն են պետք, որպեսզի արագ ադապտացվենք իրավիճակին։ Ես հենց դրա մասին եմ ուզում խոսել, այդ հզորությունների կարողությունների զարգացման հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, որոնք այսօր մեծացրել են պահանջարկը։ Նախկինում էլ ոնց էր շատ հաճախ ասում էին՝ գնանք Թբիլիսից թռնենք, ավելի էժան կլինի, գուցե ավելի հարմար կլինի։ Հիմա իհարկե լավ է, որ մենք կարող ենք Հայաստանից Երևանից իրականացնել այդ թռիչքները, այդ հնարավորությունները կան։ Այս իմաստով, այսինքն ինչ-ինչ աշխատանքներ կատարվում են զարգանալու կարողությունները մեծացնելու համար, որ հետո մենք, այսպես ասած, ձեր ասած այդ ավանդույթը նաև ձևավորվի և շարունակենք մնալ, այսինքն չիջնենք այնտեղից, որտեղից հասել ենք, հա, մեր զարգացվածությունը շարունակենք աստիճանաբար ավելացնել։ Հարգելի ջրեր, դուք ասեցիք մի բան, որ վաղուց արդեն իմ հիշողության մեջ մշուշով է պատված, որ մեկնենք Թբիլիսին, տեղից գնանք, որովհետև ավելի էժան է, և փառք Աստծո, որ այդ ծխածածկույթը հիշողության արդեն այդ երևույթի վրա կա, ոչ թե նրա համար, որ ինչ-որ
Zut aveli harmar. Hai la eu, vor zut aveli harmar, aveli Yerevanits, aveli Yezhan, ճամփորդել Yerevanits, aveli Yezhan, օգտագործել Yerevanian ուղղություն. Եվ այսօր օրինակ նույն Թբիլիսիի հետ կապված բազմաթիվ, չնայած վերականգնվել են ուղիղ չվերթերը Վրաստանի ու Ռուսաստանի միջև, միևնույն է, բազմաթիվ ռուսաստանցիներ Երևանն են ընտրում որպես տարանցման կետ, այսինքն նաև Երևան, Թբիլիսի, Երևան, Մոսկվա եւ հակառակ չվերթերով են ճամփորդում եւ մենք տեսնում ենք, որ չնայած այն հանգամանքին, որ այնտեղ կա նաեւ ուղիղ հաղորդակցություն, նախընտրությունը Երևանի դեռ պահպանվում է, այդ նույնպես մտորելու եւ նոր ծառայություններ առաջարկելու տեղ է տալիս, որովհետև փաստորեն այդ ուշմեն ավանդույթը կարել է շատերի համար հենց ճամփորդելու այդ հնարավորությունն է հարմար, եւ այս առումով այո, ցանկացած երկիր ցանկանում է եւ ցանկացած ավիաընկերություն, որ այդ ծառայությունների փաթեթը ամբողջական լինի իր մոտ, FlyOne Armenia-ն բացառություն չէ։ Մի հանգամանք պիտի նշեմ, որ շուկայում մեր գործունեությունը սկսելուց հետո կարծեմ առիթ ունեցել եմ նաև այդ մասին խոսելու, շեշտակի նվազում կա ավիատոմսերի գների, այսինքն ճամփորդելու հասանելիության աստիճանն է բարձրանում, այսինքն ավիայի մի քանի օր մենք եվրոպական ուղություններով ունեցանք, ասենք այդ ուշացումները, մենք տեսանք, որ այդ սեգմենտներում ավիատոմսերի գները բարձրանում են, այսինքն ավիաընկերության այդ կարևորագույն նվաճումներից, ձեռբերումներից մեկն է, որ մենք կարողացանք մեր գործունեությամբ ապացուցել, որ ճամփորդելը շքեղություն չի եւ ճամփորդելը ըստ անհրաժեշտության հենց Երևանից պիտի լինի շատ հասանելի։ Մենք շատ հաճախ քննարկում ենք Երևանից թռիչքներ, հա, այստեղ հայաստանցիները թռնում են տարբեր ուղություններով, իսկ ունենք ինչ-որ վիճակագրություն, որ օրինակ հենց ավիաընկերության մուտքով հնարավոր է դարձել Հայաստանը հասանելի դարձնել օտարերկրացիներին եւ որոշակի տուրիստական հոսքեր ապահովել։ Ունենք եւ դա նույնպես տպավորիչ է, այսօր եվրոպական ուղղությամբ մենք իրականացնում ենք չվերթեր Փարիզ, Լիոն, Միլան, Դյուսելդորֆ, որտեղ ոչ միայն Լարնակա, ոչ միայն մեր հայրենակիցներն են, այլև այլ պետությունների քաղաքացիներ, ովքեր ճամփորդում են Հայաստան, ովքեր մեր միջոցով բացահայտում են Հայաստանը։ Շնորհակալ եմ, ձեզ հաջողություն եմ մաղթում, ես վստահ եմ, մենք դեռ զրույցի հնարավորություն ունենալու ենք։ Ես եմ շնորհակալ։ Արարատ Միրզոյանը առանձնազրույց է ունեցել Ավստրիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Վիեննայում է։ Արտաքին գործերի նախարարը առանձնազրույց է ունեցել Ավստրիայի արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ։ Առանձնազրույցին հաջորդելու է ընդլայնված ձևաչափով հանդիպում եւ հայտարարություններ մամուլի համար։ Վրաստանը մտադիր է տուրք սահմանել զբոսաշրջիկների համար։ Վրաստանում կարող են հարկ սահմանել հյուրանոցներում ապրող զբոսաշրջիկների համար, նախաձեռնությունը զբոսաշրջության զարգացման ինստիտուտինն է։ Նախաձեռնության համաձայն հյուրանոցում կացության համար առաջարկվում է օրական 1 անձի համար սահմանել 1 լարի, մոտ 35 ռուբլի վճար։ Գումարն առաջարկվում է ուղղել քաղաքապետարանների բյուջեներ կազմակերպման եւ կանաչապատման համար։ Եվ վերջում եղանակի մասին, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում հուլիսի 18-ից 21-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, հուլիսի 22-ից հերեքն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, առողջ եղեք։